Պատմիր երազանքիդ մասին մրցույթն ամփոփվեց 2016 թվականի հունիսի 3-ին CIS միջազգային կրթական խորհրդում։ 16-ամյա Մարինե Պալյանը հավատաց իր երազանքին, պատմեց, և CIS միջազգային կրթական խորհուրդը իրականացրեց նրա երազանքը։ Այն է երկու շաբաթյա անվճար կրթություն Անգլիայի Select English առաջատար ամառային դպրոցում։ Մարինե Պալյան, մրցույթն անցկացվել է անգլերեն, երկու փուլով՝ գրավոր և բանավոր։ Մի քանի տասնյակ մասնակիցների մեկը մյուսից գեղեցիկ շարադրություններից, ամենահետաքրքիրը անգլիական դպրոցի և CIS-ի որոշմամբ հենց Մարինեին է եղել։ Մարինեն պատմեց, թե որտեղից է իմացել CIS միջազգային կրթական խորհրդի մասին, ինչպիսի շարադրություն է գրել ու կիսվեց տպավորություններով։ Մարտի վերջին ու ապրիլի սկզբին էքսպո էր կազմակերպվել, ես այդ էքսպոյում ներկայացնում էի ՖիզՄԱՏ դպրոցի ռոբոտաշինության խմբակը, էքսպոյի ժամանակ ուղղակի կազմակերպության հետ ծանոթացա, իրենք ասեցին, որ այսպիսի մրցույթ ունեն, իհարկե գրանցվեցի, որովհետև շատ հետաքրքրեց, ու այսպես շարադրությունը գրելուց մտածելով, որ անկեղծ գրեմ ու իմ զգացմունքները կարողանամ փոխանցեմ կարդացողին, կարողանամ իրեն հասկացնել, որ իմ համար ինչ մեծ երազանք է եղել ու ինչ մեծ նպատակ է եղել, ու այսօր այդ նպատակը իրականացավ, ես վերջապես այդ երազանքը իրականացավ, ես շատ ուրախ եմ հիմա։ Իհարկե կարող էի շատ տեղերի մասին գրեի, ես Լոնդոնը իրական, որ սկսել եմ հետաքրքրվել, շատ եմ ուսումնասիրել, Լոնդոնում ինչքան տեղեր կա, շատ եմ յուրաքանչյուրի մասին, մանրամասն ամեն ինչ գիտեի, որ գնալու եմ այնտեղ, ինչ հետաքրքրաշարժ տեղեր կան, ինչ կարելի է այնտեղ տեսնել, փորձել եմ գրել ամենահետաքրքիրները ու ամենա ինձ ոգևորողները։ Կազմակերպությանն եմ շնորհակալություն հայտնում այսպիսի հնարավորություն ընձեռելու համար, ցանկանում եմ, որ մյուս տարի էլի շատ մարդիկ թեկուզ և չի ստացվում, այս անգամ չի ստացվում, բայց մյուս անգամ ցանկանում եմ թող անպայման ստացվի։ Մյուս մասնակիցները ևս ձեռնունայն չեն հեռանա, առաջին և երկրորդ տեղ գրաված մասնակիցները ամառային դպրոց կմեկնեն CIS-ի նվիրած զեղչային տարբերակով։ Մրցույթի գաղափարը այսպես առաջ եկավ, որ շատ-շատ դիմորդներ ենք ունենում, ովքեր որ դիմում են, հարցազրույց ենք անցկացնում և տեսնում ենք, որ տաղանդավոր են, շատ լավն են, որպեսզի ոգևորենք լավերին, մենք որոշեցինք մրցույթ կազմակերպել։ Նպատակը այն էր, որ երեխաները հասկանան, որ եթե նույնիսկ իրենց ծնողները չեն կարողանում վճարել իրենց համար, այս պահին իրենց աշխատանքը լավ սովորելն է, և իրենք իրենց աշխատանքով կարող են արդյունքներ ունենալ, ինչպես որ այսօր երևաց։ Բոլորը ընտրեցին Պալյան, և այսօր բոլորիս ոնց որ ուշադրության կենտրոնում էր, ով է Պալյանը, չենք ճանաչում, և իրական երազանք էր կատարվելու, աղջիկը երազանքում էր Լոնդոնում լինել, և ինքը իր աշխատասիրությամբ իրականացնելու է իր երազանքը։ Հայաստանյան կրթական դաշտում իր ձեռագրով տարբերվող, միշտ նորություններ առաջարկող ու թելադրող CIS միջազգային կրթական խորհուրդը բոլոր երիտասարդներին ու ոչ միայն հրավիրում է ունենալ անմոռանալի ամառային արձակուրդներ Անգլիայում, ծանոթանալ բրիտանական մշակույթին, վայելել իսկական ամառ Լոնդոնում, և այս ամենը աննախադեպ գներով, քանի որ խորհուրդը աշխարհի լավագույն դպրոցների պաշտոնական ներկայացուցիչն է Հայաստանում։ Շտապեք այս ամռանը հարստացնել ձեր գիտելիքներն ու մասնագիտական հմտությունները և իհարկե վայելել անմոռանալի օրեր։